Դուք էլ եք հաստատ տեսել Instagram-ի կամ փինի այն աղջիկներին, ովքեր ամեն օր արթնանում են ժամը 6-ին, խմում են լիմոնով ջուր, հաճախում են պիլատես, առողջ են սնվում ու մտածել ես դու էլ իրենց նման դառնալ ու ասել՝ լավ, ես էլ փորձեմ։ Նայելու փոխարեն որոշել եմ ինքս ինձ համար կազմակերպել կարճ 15-օրյա That Girl Glow Up Challenge, որտեղ միասին կկատարենք վեց շատ պարզ քայլեր։ Առաջինը նորմալ քուն, գոնե 8-ից 9 ժամ պարտադիր է, որովհետև մենք դրանից էներգիա ենք ստանում, իսկ հետո պետք է նշենք նոթատետրում, թե որքան ենք քնել։ Երկրորդը օրական ընդամենը 15 րոպե թեթև մարզանք տանը զուտ մարմինը արթնացնելու համար, ի դեպ պարապմունքների հետ կապված վարժությունները կտեսնեք սթորիներում։ Երրորդը ջրի բալանս պահելն է, ինչը ինձ համար շատ կարևոր է, ես ինձ համար լիմոնով ջուր եմ պատրաստել, իսկ հետո նոթատետրում պետք է նշենք, թե որքան բաժակ ենք խմում օրական։ Իմ սիրելի հատվածը self care-ն է, ինձ համար դա թերապիա է, որովհետև թե հանգստանում եմ, թե միաժամանակ խնամում եմ մաշկս, որպես օրինակ կարող եք օգտագործել դիմակներ, սփրեյներ և այլն։ Հինգերորդ, օրական գոնե 15 րոպե հատկացնել ընթերցանությանը, քանի որ դա ևս օգտակար սովորություն է։ Ես ինքս առանձնացրել եմ իմ սիրելի գրքերի ցանկը և ընթացքից անում եմ նշումներ, որպեսզի ավելի հեշտ լինի և հիշվող։ Եվ իհարկե վեցերորդ, ուշադիր լինել սննդակարգից, սնվել ավելի առողջ և փորձել ինչքան հնարավոր է ուտել շատ մրգեր և բանջարեղեն։ Ինձ թվում է, այս 15 օրերը շատ արագ են անցնելու, բայց ինքնազգացողությունս ու էներգիայի տարբերությունը վստահ եմ, որ շատ մեծ է լինելու։ Եթե դուք էլ էիք ուզում ինչ-որ բան փոխել ձեր օրվա ռիթմում, ուրեմն այս ռիլը ձեզ նշան է։ Անպայման միացիր իմեջին, որպեսզի միասին նայենք չելենջի ավարտը։